Շնորհակալություն տղաներին։ Քանի որ ամանորը մենք բոլորս էլ գիտենք, որ ամանորը դա մանուկների տոնն է ավելի շատ, դրա համար ամանորը վայելելու համար մի քիչ պետք է վերադառնաս մանկություն։ Մենք հիմա կփորձենք վերադառնալ մանկությունը եւ պետք է դա անենք մայստրոյի երկրի շնորհիվ։ Մայստրո, ձեզ հրավիրում ենք բեմ։ Հրավիրում ենք ձեզ բեմ։ Don't,
մակնիկնեմ բույբույ լա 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 ինչ պարում եմ դույ-դույ լա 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 մի հսկամ ու կեմ ես լա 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 բոյ ունեմ թիզ ու կես լա լա Շնորհակալություն, որ մեր մանկությունը մի պահ հետ բերեցիք, մայեստրո։ Ես ևս մեկ դրություն եմ մայեստրոյի հետ կապած, քանի որ միշտ լինում է, որ տաղանդավոր երեխաներ լինում են տաղանդավոր ընտանիքից։ Մայեստրոյի ընտանիքում կա ևս մեկ տաղանդավոր, նրա դուստրը, որ ունի տեսալվակ եւ մայեստրոն այսօր ուզում է պրեմիերա անել հենց Վիտամին ակումբում, ճիշտ է։ Շնորհակալություն, բոլորովին չէի ուզեն այս ուրախ տրամադրությունը որևէ, այսպես մի քիչ ավելի մելամաղձ տրամադրությամբ ընդհատել, բայց ինձ համար շատ թանկ է այս բանը։ Իմ աղջիկս երգչուհի չէ, բայց փորձել է երգել իր հոր երգերը, երևի գենետիկ բանով, ազգացումներով։ Լսեք, խնդրեմ, այդ երգը իմ վաղուցվա գրված երգերից մեկն է, որ կոչվում է «Այնպես ուզում եմ անունը թողնել կեսգիշերային ավազի վրա»։ Շնորհակալություն։ Մարիա Ամիրխանյան։ Շնորհակալություն, մայիսօր կարող եք զբաղեցնել ձեր տեղը, իսկ մենք դիտենք տեսահոլովակը։